Վերաս կողության տակ առնելով ամբողջ Լուգանսկը, ռուսական զորքերը շարժվում են Դոնեցկի ուղությամբ։ Ռազմավարական նշանակություն ունեցող Սլավյանսկ քաղաքը նրանց ճանապարհին է։ Ուկրաինական ուժերը, սակայն, պարտությունից չեն վհատվում, Լիսիչանսկը հետ բերելուց էլ չեն հրաժարվում։ Հիմա էլ պատրաստվում են պաշտպանել Դոնբասի նաև այս շրջանը։ Մինչդեռ այս պատերազմում ՄԱԿ-ի նոր տվյալներով Ուկրաինայում միայն 4,900 խաղաղ բնակիչ է զոհվել։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին պատերազմին վերջ դնելու իր տեսլականով է կիսվել։ Նա պնդում է, որ եթե բոլոր երկրներն անխտիր պատժամիջոցներ սահմանեն Ռուսաստանի դեմ, այդ երկիրը հարկադրված կլինի դադարեցնել ռազմական գործողությունները։ Իսկ ահա Բրյուսելում, ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում, Շվեդիայի և Ֆինլանդիայի արտգործնախարարները ստորագրել են Դաշինքին անդամակցելու արձանագրությունները։ Այժմ Դաշինքի անդամ 30 երկրի խորհրդարաններում մեկնարկելու է այդ փաստաթղթերի վավերացման գործընթացը։ Միայն դրա ավարտից հետո Շվեդիան ու Ֆինլանդիան ՆԱՏՕ-ի լիրավ անդամ կճանաչվեն և դրանց դրոշները կբարձրացվեն Դաշինքի կենտրոնականի առջև։ Հյուսիսային Եվրոպայի այս երկու երկրների ՆԱՏՕ-ացման է արձագանքել Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա ասել է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ծրագրեր ունի երկրի անվտանգությունն ապահովելու համար։ Անահիտ Իվանյան, Երկիրն Այսօր։